Դուք որպես կառավարություն պարտավոր եք պատասխանելու բոլոր հարցերին։ Գիտեք ինչու, որովհետև դուք եք ստանում մեր հարկերի հաշվին աշխատավարձներ, դուք եք ստանում պարգևավճարներ, ձեր թիմն է ստանում այդ պարգևավճարները, եւ այդ պարգևավճարները դուք չեք ստանում, որ ձեր նախարարը նստի եւ բժիշկներին ծաղրի, ձեր փոխնախարարը, ներողություն, նստի եւ բժիշկներին ծաղրի, եւ այդ պարգևավճարը դուք չեք ստանում ձեր անգործությունը կամ գործունեությունը տարածելու, այսպես ասած, քաղաքական շոուների շղարշի տակ։ Ի դեպ, քաղաքական շոուներից, տիկին նախարար, ես ուրախ ավտոբուսներում չեմ պարում։ Ես քաղաքական դիսկոտեկներին չեմ մասնակցում, բայց այնտեղ մենք տեսնում ենք պարտադիր սկզբունքով, ոչ մի նման միջոցառում դուք բաց չեք թողել, ձեզ, ձեր փոխնախարարին այնտեղ պարելուց, երգելուց, ինչ որ տարբեր, այսպես ասած, քաղաքական միջոցառումներ իրականացնելուց։ Ի դեպ, դուք այն եզակի նախարարներից եք, որ քաղաքականությունը մտցրել եք հիվանդանոց։